Արյուծագին ռուսերեն պուստիռնիկ հնագույն ժամանակներից օգտագործվում է որպես դեղաբույս։ Առաջին հիշատակումը, որը պահպանվել է մինչև մեր օրերը, հայտնաբերվել է հին եգիպտական մագաղաթներից մեկում։ Ավիցենան բույսը կոչել է սրտի բալասան։ Շրջնածաղկավորների ընտանիքին պատկանող բազմամյա մինչև 150 սանտիմետր բարձրության հասնող խոտաբույս է։ Տերևները թավոտ են, ստորինները կլորավուն են կամ ձվաձև, համարյա մինչև կեսը հնգաբաժին կտրտված, սղոցաեզր տերևաթիթեղով, վերևի տերևները երկարավուն են ձվաձև կամ նշտարաձև, հիմքում սեպաձև տերևաթիթեղով։ Այն տարածված է նախալեռնային և անտառային գոտիներում, Գեղարքունիքում, Կոտայքում, Լոռիում։ Աճում է դաշտերում, անտառներում, ճամփեզրերում։ Ծաղկում է հունիս-օգոստոս ամիսներին։ Հրաշալի մեղրատու բույս է։ Ծաղիկները մանր են դասավորված խիտ օղակներով։ Ծաղկակիցները փշոտ են։ Երկու ստորին ատամները միացած են և ծռված դեպի ներքև։ Բուժական նպատակների համար ծաղկման շրջանում հավաքեք ներքևի խոշոր տերևները և ծաղկած գագաթները, մինչև 30-ից 40 սանտիմետր երկարությամբ մատղաշ ճյուղիկների հետ, թորոմած ծաղիկներով բույսը պիտանի չէ։ Պետք է չորացնել ստվերի տակ լավ օդափոխվող տարածքում։ Բույսը պարունակում է օրգանական թթուներ, խնձորի գինու, կիտրոնի, ասկորբինաթթվի հետքեր, Ա, Ե, Ց վիտամիններ, ֆլավոնոիդներ, եթերայուղ, դաբաղանյութեր, շաքարանյութեր, օճառանյութեր, բույսին բնորոշ գլյուկոզիդներ և ալկալոիդներ, նաև այլ օգտակար միկրո և մակրո տարրեր։ Արյուծագի հումքից ստացված պատրաստուկները իջեցնում են զարկերակային ճնշումը և դանդաղեցնում են սրտամկանի կրճատումների ռիթմը։ Խորհուրդ է տրվում որպես հանգստացնող միջոց նյարդային գրգռվածության, անքնության, հիստերիայի, սիրտանոթային համակարգի, նևրոզի, հիպերտոնիկ հիվանդության նախնական փուլի, ստենոկարդիայի, կարդիոսկլերոզի, միոկարդիտի, սրտի հարատների, սրտխփոցների, գլխուղեղի, կոնտուզիայի դեպքերում։ Արյուծագիի ազդեցությունը նման է կատվախոտին, սակայն ավելի օգտակար է նևրոզի դեպքում։ Մեծ կիրառում ունի և ընդգրկված է մի շարք երկրների դեղաբանական ցանկերում։ Ժողովրդական բժշկության մեջ կիրառվում են միզապարկի հիվանդությունների, գլխացավի, սրտխփոցի, հազի դեպքում։ Արմատի եփուկը կիրառում են արյունահոսության, իսկ արմատի խաշուկը ոսկրացավի դեպքում։ Հիմա ներկայացնեմ մի քանի դեղատոմսեր. Հիպերտոնիա, ստենոկարդիա, կարդիոնևրոզ և նևրասենիայի դեպքում 4 ճաշի գդալ հումքը 1 ժամ թրմեք 200 միլի երջերում կամ 1. Խմեք 60-ական միլի օրը 2-ից 3 անգամ ուտելուց 1 ժամ առաջ։ Սիրտանոթային անբավարարություն, օրգանիզմը ամրացնող։ Մանրացրեք 2 ճաշի գդալ 4 հումքը, լցրեք 300 միլի եռացող ջրի մեջ, 2 ժամ թրմեք կամ 1. Խմեք այն 50-ական միլի օրը 3-ից 4 անգամ ուտելուց 15-ից 20 րոպե առաջ։ Աղեստամոքսային համակարգի հիվանդություններ, քրոնիկ կոլիտ, ստամոքսի սպազմեր։ 2 ճաշի գդալ հումքը լցրեք եռացող 400 միլի ջրի մեջ, 2-ից 3 րոպեից անջատեք կրակը։ 8 ժամ թրմեք կամ 1. Խմեք 50-ական միլի, օրը 3 անգամ, ուտելուց 1-ից 2 ժամ առաջ։ Շարունակեք 3 շաբաթ։ Անքնություն, սիրտանոթային հիվանդություններ, նյարդային հողի վրա։ 1 ճաշի գդալ, 4 հումքը, 2 ժամ թրմեք, 200 միլի եռացրած ջրում։ Քիպ փակած տարայի մեջ կամ 1։ Խմեք 1-ական ճաշի գդալ, օրը 4 անգամ, ուտելուց 1 ժամ առաջ։ Բոլոր նշված հիվանդությունների դեպքում օգնում է նաև առուծագու ոգեթուրմը։ 20 գրամ մանրացրած 4 հումքը 10 օր թրմեք 100 միլի 70%-անոց սպիրտի մեջ կամ 1։ Խմեք 30-ից 40 կաթիլ օրը 3 անգամ
50 միլի ջրի հետ։ Գլխացավ։ Խառնեք հավասար քանակությամբ առյուծագու խոտ, կատվախոտի արմատ, չամանի և ռազյանի սերմեր։ Երկու ճաշի գդալ հումքը լցրեք 200 միլի եռացրած ջրի մեջ, 15 րոպե տաքացրեք ջրային բաղնիքի վրա, թույլ կրակ։ 45 րոպե թրմեք, քամեք։ Վերականգնեք նախնական ծավալը եռջերով։ Խմեք 100-ական միլի օրը 3 անգամ։ Մարսողության խանգարում։ Խառնեք հավասար քանակությամբ առուծագու խոտ, եղինջի և դաղցի տերևներ։ 3 ճաշի գդալ հումքը, 1 ժամ թրմեք 500 միլի եռացրած ջրում, քամեք։ Խմեք 100-ական միլի օրը 3 անգամ ուտելուց 1 ժամ առաջ։ Թուրմը ունի ստամոքսի աշխատանքը կարգավորող և ցավազրկող հատկություն։ Պահեք սառնարանում մինչև 2 օր։ Ոսկրացավ։ 1 ճաշի գդալ առյուծագու խոտը լցրեք 500 միլի եռջրի մեջ, եփեք, մինչև մնա 300-ից 350 միլի։ 30 րոպե թրմեք, քամեք։ Թուրմով շփեք հիվանդ մասերը։ Կատարեք օրը 5-ից 6 անգամ, 3-ից 4 ժամ ընդմիջումներով։ Հակացուցված է հիպոտոնիայի և բրադիկարդիայի դեպքում։ Ոգեթուրմը հակացուցված է երեխաներին։ Դաշտանի ուշացում։ 2 թեյի գդալ 4 հումքը 8 ժամ թրմեք 400 միլի սառը նախորոք եռացրած ջրում։ Խմեք 50-ական միլի օրը 3 անգամ ուտելուց 30 րոպե առաջ։